Ողջույն բոլորին, այսօր միասին կգործենք այս գեղեցիկ նախշը, որը կարող եք օգտագործել գլխարկների, կարող եք նաև ժիլետ գործել, գրպանել գեղեցիկ կլինի, եթե այս երկու կողմը ռեզին կանեք, այդպես, կամ նաև միայն մեկ այսպես նախշը վերցնեք և գործեք ինչ-որ մի հատվածում։ Ժայկետների համար գեղեցիկ կլինի։ Այստեղ ես գործել եմ ռեզինկա, բայց մի քիչ ուրիշ ձև։ Մենք իրար հետ կգործենք, այստեղ էլ եմ նույնից գործել։ Նախշը բաղկացած է 7 օղակից և 6 շարք բարձրությունից։ Եթե պետք է գործեք ուղիղ, ոչ կլոր շուղերով, պետք է հավաքեք 7-ի բաժանվող թիվ, պլյուս 2 սիմետրիայի համար և անկյունները։ Եթե ինչպես էսպես գործելու եք որպես պլանկա, սա որպես գործել եմ ցույց տալու համար ինչպես կլինի ժակետին, ժիլետին, որ էսպես կողքը ինչ-որ կոճակի տեղեր լինեն։ Ես այստեղ հավաքել եմ 22 օղակ, 14 օղակը որպես նախշի համար, 2-ը անկյունների, 2-ը սիմետրիայի համար և 4 օղակ, որ ցույց տամ ձեզ սա ինչպես է գործվում, եթե ձեզ իհարկե դուր է գալիս այս տեսակը։ Ինքը ընդամենը ուղիղ թարս է և սա թարս երեսը, նայք ինչպես է այս գործվածքը թարս երեսում և այս գործվածքը։ Հիմա առաջինը գործում ենք կամ հանում, գործում ենք 2 թարս, 5 ուղիղ, 1, 2, 3, 4, 5, կրկին 2 թարս, 5 ուղիղ։ Երեք, չորս, հինգ։ Եվ վերջին 2 թարսը մեր սիմետրիայի համար։ Սա արդեն մեր 4 օղակն է, որը հիմա պետք է գործեմ ես ռեզինկա, այսինքն որպես պետլիա, հա, կարելի այդպես ասել։ Ուրեմն գործում ենք 1 ուղիղ, 1 թարս, 1 ուղիղ, 1 թարս և վերջինը թարս։ Եթե պետլիա եք գործելու, այս վերջինը կարող եք ուղիղ նաև գործել։ Հիմա մեր 4 թարս 30-ում մեր 4 օղակները, որը որ գործում ենք մեր պետլիայի համար, ամբողջը գործում ենք թարս, բայց այստեղ նայք ուղիղ է, մենք թարսը ոչ թե հետևից ենք վերցնելու թելը, այլ այստեղից, մենք իրան խաչաձևելու ենք, 1, 2, 3, 4, և արդեն շարունակվում է մեր նախշը, 2 ուղիղ, 5 թարս, 4, 5, 2 ուղիղ, 5 թարս, կրկին մեր 2 ուղիղ այստեղ, 5 վերջինը թարս։ Հիմա նախշի 3-րդ շարքը, առաջինը հանում ենք, գործում ենք 2 թարս, 1,
երկու, մեկ ուղիղ, թել ենք վերցնում, սա հանում ենք այսպես, գործում ենք մեկ, երկու, այս հանածը վերցնում ենք այսպես, պահում ենք ձեռքով, որպիսի այս թելն էլ դուրս չգա, և սա գործում ենք հաջորդի հետ միասին ուղիղ։ Եվ կամ մեկ այլ տարբերակ, հիմա ցույց տամ, երկու թարս, մեկ ուղիղ, թել ենք վերցնում, և ինչ-որ շուղի օգնությամբ այս մեկը հանում ենք դեպի մեզ, պահում ենք, այստեղ թելը չենք մոռանում, գործում ենք երկու ուղիղ, մեկ, երկու, սա վերադարձնում ենք, և այս երկուսը միասին գործում ենք ուղիղ, որպիսի անընդհատ ավել շուղ կամ ավել ինչ-որ գործիք չօգտագործեք, առաջին տարբերակը ինձ թվում է հարմար է, գրկին երկու թարս, և գործում ենք մեր պլանկան, մեկ ուղիղ, մեկ թարս, թարսը գրկին այստեղից, իրենք անընդհատ այդպես խաչաձևում են, և հենց ռեզինկա չի լինում, իրանք չեն այսպես նեղանում, ուղիղ, թարս և վերջինը թարս, այս շարքը գործում ենք, ինչպես որ կա, այս դիմացի չորսը գործում ենք, մեկ, երկու, երեք, չորս, չորս թարս, երկու ուղիղ, հինգ թարս, մեկ, երկու, երեք, թելը կրկին թարս, չորս, հինգ, երկու ուղիղ, հինգ թարս, երկու, երեք, թելը թարս, հինգ, և երկու ուղիղ, այսպես պետք հաստանաք, նշեմ, որ կարող եք այս արանքի երկու թարսը գործել մեկ թարս կամ չորս, ինչպես որ կցանկանաք, և այս բարձրությունն էլ, այս հատվածը, դուք ինքներդ կարող եք որոշել, ինչ չափս եք ուզում, կարող եք այստեղից սկսել գործել, կարող եք ավելի ցածր գեղեցիկ չլինի, բայց կարող եք նաև հենց ավելի բարձրից սկսել գործել, այսպես, բայց մեզ հարկավոր է նախշի համար 6 շարք, հիմա գործում ենք 5-րդ շարքը, գործում ենք այնպես, ինչպես որ երևում է, 2 թարս, 5 ուղիղ, հինգ, երկու, թարս, հինգ ուղիղ, երկու թարս, և սա արդեն մեկ ուղիղ, մեկ թարս, մեկ ուղիղ, մեկ թարս, և վերջինը թարս, այստեղ արդեն ձևավորվում է այդպես, սա արդեն 6-րդ շարքն է, գործում ենք մեր այս չորսատը թարս միայն, երկու, երեք, չորս, և գործում ենք այնպես, ինչպես որ երևում է, երկու ուղիղ, հինգ թարս, սա ավարտելուց հետո արդեն սկսում ենք գործել առաջին շարքից, ոչ թե գործում ենք մեր նախշը, այստեղ ինչպես որ գործեցինք, այլ առաջին շարքում գրկին գործում ենք այնպես, ինչպես որ կա, անայք, այսքանով արդեն ինքը ավարտվում է, հիմա կարող եք դուք գործել եվս 4 շարք
այսպես ինչպես որ երևում է, հետո այս նախշը ձևավորեք։ Բայց ըստ նախշի հիմա մենք ավարտեցինք մեր 1 նախշը։ Հիմա պետքա գործենք արդեն առաջին շարքից։ Գործում ենք եւս հիմա ցույց տամ 1 2 շարք։ Առաջին շարքը գործում ենք կրկին այնպես ինչպես որ երևում է։ Երկրորդ շարքը նույնպես։ Սա 1 ուղիղ, 1 թարս, 1 ուղիղ, 1 թարս։ Դա ճիշտ ասած չգիտե 3 ինչ պլան կա, կարող եմ այստեղ անել, պարզապես այսպես գործեցի եւ գեղեցիկ ստացվեց։ Եթե ձեզ դուր կգա, կարող եք այդպես գործել։ 4 թարս, 5 գործում ենք այնպես ինչպես որ երևում է։ Երկու ուղիղ, 5 թարս, 2 ուղիղ եւ վերջինը թարս։ Հասա, գործեցինք մենք սկիզբը, առաջին եւ երկրորդ շարքերը։ Հիմա արդեն ձևավորում եք նախշը։ Նաեւ այս թելը վերցնելու տարբերակ կա, եւս մեկը, հիմա ցույց տամ։ 2 թարս, 1 ուղիղ, թել ենք վերցնում եւ այս առաջինը թողնում ենք, երկրորդին եւ երրորդը այսպես հանում են։ Բերում են առաջ, այսպես պահում եք եւ հենց առաջինը վերցնում։ Հետո այս երկուսը տեղադրում։ Ինչ թվում է ամենահեշտ տարբերակը իմ ցույց տվածներ այս առաջին տարբերակում կրկին 2 ուղիղ եւ այս երկուսը միասին ուղիղ։ Սա էլ եվս տարբերակ է, բայց ես ձեզ առաջարկում եմ այս տարբերակը, 1 ուղիղ, 1 թարս, առաջինը հանում եք, ինչպես որ ձեզ հարմար է, ես ցույց տվեցի արդեն 3 տարբերակ, դուք կարող եք ընտրել ձեզ ավելի հարմար տարբերակ, եվ այս երկուսը միասին ուղիղ, 2 թարս, եվ սա 1 ուղիղ, 1 թարս, 1 ուղիղ, 1 թարս։ Հիմա այս թարսի երեսն էլ գործենք։ Գործում ենք 4 թարս, 2 ուղիղ, 5 թարս։ Մեր թելը ինչպես միշտ թարս ենք գործում, 2 ուղիղ, 5 թարս։ Երկու ուղիղ եւ վերջինը թարս։ Ահա, հիմա տեսնենք արդյունքը։ Ահա, նայեք այստեղ։ Ինքը ոչ ռեզին, ինքը գործում է ինչպես որ ռեզինկա, հա, դիմացից, բայց ինքը ռեզինկա չի դառնում։ Ահա, եւ սա այսպես։ Ձեզ հարմար տարբերակով արդեն կարող եք դուք որոշել, ինչպես եք ուզում տեղափոխությունները անել։ Իսկ այսօր այսքանը, կհանդիպենք նոր տեսանյութերի ժամանակ։ Եթե հավանում եք, լայք և բաժանորդագրվեք ալիքին։ Շնորհակալ եմ բոլորին, ովքեր որ բաժանորդագրվում են։
Բակա։